Իսկ հիմա շատ օրիգինալ մի համար, պատկերացրեք դպրոցում տնորենի մոտ։ Բարի օր, պարող տնորեն։ Պարող չէ, պարոն։ Պարոն։ Կարող է տարոն։ Ոչ, պարոն։ Չի մարանուն անգի։ Պարոն ջան, հիմա մի 3 րոպե կարում ենք մենք զրուցենք իրար հետ։ Ինչ հարցով։ Ես քո այդ մոսկարը մա արցունենը այո ակնոստերից այն կողմ։ Ուղագինս որոշ չարլեզուներ ասացին, որ դուք բողոքներ ունեք իմ հետ կապած։ Դուք փորձաշրջան եք անցնում մեր դպրոցում արդեն 1 ամիսը, որպեսզի հետո ընդունվեք գործի որպես ուսուցիչ, բայց բողոքները բազմաթիվ են։ Օրինակ ինչու եք վիրավորել Մելիքսեցյան Տարոնին։ Մելիքսեցյան Տարոնին, որովհետև ասում եմ, ով կարող է դաշ պատասխանել, ձերը բարձրացնում։ Հա ի՞նչ։ Իմ վրա դες մեկը չկա ձեր բարձրացնի։ Իսկ երեխաներին ինչու եք ծեծում։ Ես խոսքին անց երկրորդ մայրն եմ, չէ՞։ Ասենք։ Դե ես որպես մայր կարևոր եմ գտնում կիրառել տվյալ ծեծման մեթոդը դասակցականաշ։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ ինչու եք երեխաներին ծեծում թողմախի գերեզմաններում։ Մանավան ձեր ընկերների հետ։ Դե խոշքի իմ ընկերները ավտոմատ գալիս են մորքուր, չէ՞։ Ասենք որ մեկից մորքուրը մեզ ինգերներով չի ծխի գերեզմանոցներում, որ… Իսկ անգլերենի դասին ինչու եք երեխաներին ասել համբալներ։ Ես իմ արև չգիտեմ, որ իրանք հայերեն ասկնում են։ Իսկ ինչու եք երեխաներից քեֆի փող հավաքել եւ քեֆը չի կայացել։ Ո՞վ աշում չի կայացել։ Ես մեղավոր չեմ, որ իրանք միշտ ասում են Սևան, ես քաղուրիս հետ արդեն գառը կերած եմ լում։ Լսեք, սա դպրոց է։ Ինչու է ռազմագիտության դասատուն զուգարան մաքրում։ Այսքան էլ ինչու է ռազմագիտության դասատուն մաքրում։ Ֆիզկուլտինին կողեն կետա, չէ՞։ Լսեք, ի՞նչ եք ուզում դուք իմ մանկավարժներից։ Բայց ի՞նչ եմ ուզում, իսեր աստծոյ։ Քիմիայի դասատուին ինչու եք ապտակել։ Որովհետև ձեր քիմիայի դասատուն ինքը իր չափերը չի ճանաչում ու մաթրաշերեխի մոտ ապրծպր բերյանը բացում է։ Ես ձեզ 1000 անգամ ասել եմ, ծծումբը գրական բառ է։ Պաշտոնի խփոցիների ժամանակ գրական մարդիկ իրար հետ խոսում են։ Ֆիզիկայի դասի ժամանակ ինչու եք երեխաների հետ միասին վերևից թքում անցորդների գլխին։ Էդի շուտ երկրի ձգողականության ուժն են բացատրում։ Դուք պաշտմատը մի վարքան էլի, դուք շատ հիմա բողոքում եք, բան, բայց ասենք գովաշանկտերը ուր մնացին։ Ես չեք ասում, որ այս տղեն երեխաներին տարավ օլիմպիադա եւ բոլոր մեդալները բերեց։ Բրավո։ Բա երեխաներին երբ եք բերելու։ Եթե ուրեմն մտի մեդալները հետ տամ, չէ՞ չեն տա։ Լսեք, ես չգիտեմ դուք ձեզանից ինչ եք ներկայացնում, բայց մեր դպրոցում
Միայն բարձրակարգ մասնագետները։ Հալա միշտին բարձրակարգ մասնագետեր, իլերջը ձեր լեզվաբանը, որտես լավ լեզվաբանը խիչի կարում պաշվի որ։ Հենց իմա դուրս եկեք իմ կաբինետից ու մոռացեք այստեղի ճանապարհը։ Մի վարկեն լե պարոն ջան, մենակ դուք եք աշխում, մի վարկեն ես էլ բաներ ունեմ ասելու։ Օրինակ ես կարող եմ դեռ շատ տաղաններ ունեմ, փորձեմ ինձ ասենք ուրիշ առարկաների մեջ, որոնք դեռ չեմ փորձել ուղակի։ Հայոց լեզու կարող եք դասավանդել։ Եա, հայոց լեզու իհարկե, հայոց լեզուն հենց իսպանյատանը իմանալով ծուցիլկով ծուցիլկու։ Դա իմն է։ Իսկ պատմություն։ Պատմություն։ Իմոյս էր պուտուլի պատմությունները մի շապատ մենակ գպատում։ Իմնա դա։ Իսկ տարական դասարաններին կարող եք դասավանդել։ Ես ասում եմ ապե տարական մարական ինձ։ Էն մեկը չէ։ Դուրս կորեք կաբինետից։ Դուք չարդրացրեցիք ձեզ, հաջողություն։ Չարդրացրեցի, ուրիշտեղ լիքա արդրացում ամեն ինչ։ Պարոն ջան, եղավ։ Մի րոպե, միջև գնալը։ Պարզենք ով է վառել ձեր դասարանի մատյանը։ Այդպես բաներ պարզեք, ոչ թե մանկավարժներին դուք այսպիսի բաներով նեղեք։ Ով է վառել բաբշե մատյանը, այդ չարաճճիներին դուք բռնեք։ Պարզենք ով է այդ ապուշը, այդ լկտին, այդ անասունը։ Անասունը դու ես բաբշա, հել ասեմ, դու ես սպասում եմ քեզ։ Գարի։ Շնորհակալություն, այսօր այսքան էր վիտաբինակում, եթերում կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։